Մարդու մանկությունը չնայած միամտության, մաքրության, անմեղության շրջան է, միաժամանակ առանձնանում է տհասության, պարադոքսների, հակասությունների, գայթումների ընդգծված դրվագներով ու ցավոք, երբեմն դրանից բխող անդառնալի հետևանքներով։ Այդպիսի մի պատկերի անդրադարձ է հին կտակարանի սաղմոսներից մեկը, որ թախանձագին աղերս ու պաղատանք է զորությունների տիրոջը։ Հիշիր Տեր, քո գթություններն ու ողորմությունները, որոնք հավիտենական են, իմ մանկության և տհասության մեղքերը մի հիշիր, այլ հիշիր ինձ, Տեր, քո ողորմությամբ, ըստ քո բարության, քանզի դու քաղցր և ուղիղ ես, Տեր, ասում է Սաղմոսը և նորից պարզ է դառնում, որ մարդու կյանքում մանկության սխալները կարող են աններելի և վճռորոշ լինել, որը գիտակցելուց հետո մեղավոր մարդը փութաջանորեն փորձում է հեռացնել իրենից, դիմելով Տիրոջը, դատել ոչ թե արդարությամբ, այլ ողորմությամբ ու բարությամբ։ Որպես մեր Տիրոջ կատարյալ բարության և սիրո արդյունք, Աստված արարեց երկինքն ու երկիրը, ամբողջ տիեզերքը, երկրի վրա կենդանական, բուսական կյանքը, ամբողջ աշխարհը, և արարչագործության վերջում է, որ Տերը ստեղծեց մարդուն, նախ Ադամին և հետո Եվային, տալով մարդուն իր պատկերը, սակայն մարդ անհնազանդության պատճառով ընկավ այդ պատկերից, կորցրեց այդ պատկերը, մխրճվելով մեղքի ճահճի, մեղքի անդունդի մեջ։ Ապրելով դժվարությունների, փորձությունների միջով, ամբողջ կյանքը մարդու լի է դժվարություններով։ Բայց մենք տեսանք նաև, որ Աստված այնքան սիրեց մարդուն, այնքան սիրեց մեզ, յուրաքանչյուրիս, որ հանուն մեզ, հանուն բոլորիս փրկության աշխարհ եկավ միածին որդին, Հիսուս Քրիստոս, իր խաչելությամբ, հարությամբ և հրաշափառ համբարձմամբ Տերը մեր առաջ բացեց երկնային արքայության դռները։ Աստված ուզում է, որ մենք մեր կյանքն ապրենք հավատարիմ մեր Տիրոջը, պահելով, պահպանելով, կիրառելով բոլոր պատվիրաններն ու պատգամները, որոնք Աստված շնորհել է մարդուն, և իրապես շնորհել է, քանի որ ոչ մի պարտադրանք չկա, և մարդ արարածը հեռանալով Տիրոջից, ընկնելով մեղքի մեջ, առավելաբար արժանանում է Տիրոջ մեծ դատաստանին և արդար դատաստանին։ Աշխարհում չկա մի մարդ, որ մեղք չգործի, հետևաբար արդարությամբ դատվելով ոչ մի մարդ չի կարող փրկվել։ Դրա համար է, որ մենք խնդրում ենք Տիրոջը, մեր երկնավոր Հորը, մեր Արարչին, մեր Փրկչին, Սաղմոսի խոսքերով, քո արդարությամբ մի դատիր, այլ քո մեծագույն ողորմությամբ մեզ արժանացրու քո փրկությանը, երկնային արքայությանը։ Երբ Տերն իր հավիտենական գթությամբ չափում է մարդու ժամանակը, ապա ստացվում է, որ նրա մեղանչումները մանկության և տհասության ընթացքում են եղել։ Աներևակայելիորեն շատ են անգիտության ու մանկության վնասները, որովհետև դրանց գումարվում է նաև ուրիշների միջոցով ստվարացած մեղքերի շարքը։ Խոսքը, որը կար սկզբում, մարդու հետ երկար, անհատնում ճանապարհ է անցել և անցնում է, սակայն չի կորցնում իր արդիականությունը։ Խոսքը մնում է խոսք իր անզիջում ճշմարտությամբ և մեղքը մնում է մեղք, որն անդարմանելի է, անանց ու անպատիվ։ Սուրբ գրային խոսքերը երբեք ու երբեք չեն հնանում։ Սուրբ գրային խոսքերը բոլոր ժամանակների համար հատուկ են։ Ուզում է անցնի 1000 տարի, 2000 տարի, 3000 տարի, միևնույն է, Սուրբ գրային խոսքերը կատարյալ են բոլոր ժամանակների համար, և ամբողջապես Սուրբ Գիրքը նպաստում է, որպեսզի մարդ, քրիստոնյա հավատացյալ մարդը, ապրելով այս աշխարհում, այն աշխարհում, որ Աստված պարգևել է իրեն, ապրի հավատարմությամբ դեպի Տերը և ապրի ու վայելի այն ամենը, ինչ որ Աստված իրապես պարգևել է մեզ, նվիրել է մեզ։ Այ երբ որ մենք կարողանանք հասկանալ և գիտակցել այս ամբողջը, որ աշխարհը մեզ պարգև է Աստծո կողմից և ապրում ենք ինչ որ մի ժամանակահատված և գիտակցելով այդ ժամանակահատվածը օգտագործենք, կիրառենք ճիշտ նպատակների, իրապես մեր կյանքը շատ քաղցր կլինի, բայց ցավոք սրտի տեսնում ենք, որ աշխարհը դեռ այս 2000 տարիների ընթացքում էլ այդ պարզ ճշմարտությունը ընդունելու, ընկալելու ընդունակ չէ հետևաբար մեզ մնում է կրկին ու կրկին Սաղմոսի խոսքերով խնդրել Տիրոջ ողորմությունը, քանի որ մարդ ինչքան էլ որ ապրի գեր զարգացած ժամանակահատվածում, գիտական, տեխնոլոգիաներ եւ այլն, այս ամենը կարծես թե մարդու հոգեվոր առաջընթացին չի նպաստում, այլ ավելի նպաստում է, որ մարդ գիտակցորեն հեռվանա մեր Տիրոջից։ Քավլիցի Սաղմոսերգուն այնքան միամիտ չէ, որ դատ ու դատաստանի համար Տիրոջից խնդրի ոչ թե արդարություն, այլ գթություն եւ ողորմություն։ Հնարավոր է արդյոք Տերը արդար դատավորը շրջանցի իր խոստումը, մեղմանա, դատը տեղափոխի ողորմության եւ գթության մակարդակ։ Իրապես մենք չգիտենք, մենք չենք կարող այս հարցին պատասխանել, բայց մենք հույսով ենք, որ Տերը կողորմի մեզ։ Աստված մեր հայրն է, երբ մարդ կարողանա անցալել, գիտակցել, որ Աստված իր հայրն է եւ ինքը հոր զավակը, իրապես այստեղ կտիրե միայն ու միայն սիրո մթնոլորտը, բայց երբեմն պարզ ճշմարտություններ կան, որոնք մեր ժողովուրդը, մեր հասարակությունը չեն կարողանում անցալել։ Աստվածաշունչը մի ամբողջականություն է, որը մարդուն, ինչպես որ փոքրիկ երեխային ի ծնե դաստիարակում են ծնողները, մեծացնում եւ հասուն տարիքի են հասցնում, այդպես եւ Աստվածաշունչը մեզ մեր մկրտության պահից դաստիարակում է հոգեվոր գիտելիքներ, ճանապարհ հարթելով հասունացնում է հոգեվոր գիտակցության մեջ։ Պատահական չի, որ Սաղմոսերգուն ասում է. «Տեր, իմ մանկության եւ տհասության մեղքերին համապատասխան մի դատիր, այլ ողորմությամբ»։ Այսինքն, ինչ որ մեղքեր գործել եմ ես, չգիտակցելով եմ գործել, տհասությամբ եմ գործել, մանկամտությամբ չակերտավոր իմաստով մանկամտությամբ եմ գործել, չեմ հասկացել ինչ եմ արել։ Ուստի եւ Հայր, խնդրում եմ, հայրաբար ողորմիր, չէ՞ որ մենք էլ մեր մարմնավոր ծնողների նկատմամբ ժամանակ առ ժամանակ գուցե պատանեկան, գուցե ավելի փոքր տարիքում ինչ-ինչ հարցերում նեղացնում ենք, բայց մեր ծնողները հո չեն նեղանում մեզանից, այլ մեծահոգաբար, հայրաբար, մայրաբար, սիրուց դրդված, ներողամտաբար են մոտենում մեզ, նույնը եւ մենք մեր երեխաների նկատմամբ։ Եթե փոքրիկի ամեն մի քայլին լրջորեն կարողանաս պատասխանել, սա արդեն ծնողական սեր չի։ Ուստի եւ մենք նույն մտածողությամբ խնդրում ենք մեր հոր մեծ ագույն ողորմությունը, բարեհոգությունը։ Վայելք է, վարձատրություն։ Եթե Տերը ողորմում եւ գթում է, բայց մարդը հանդգնաբար կարծես չարաշահում է Տիրոջ մեծահոգությունը։ Մեղքի վարձքն ինչ ասես կարող է լինել։ Ձախողումներ, անհաջողություններ, համաճարակներ, երկրաշարժեր, բնական ու արհեստական աղետներ, ավտովթար, պատերազմ։ Եվ նույնիսկ պատերազմ, որը թվում է մեզ հարկադրեցին։ Ոչինչ պատահական չէ կյանքում, եւ ամեն մեղք համապատասխան պատիժն ունի։ Անձամբ ես մեր ընտանիքում կորուստ ենք ունեցել Արցախյան հերոսամարտի ժամանակ, բայց եկեք այսպես մտածենք։ Չենք կարող ենթադրել արդյոք, որ Աստծո մեր Տիրոջ մեծագույն ողորմության արդյունքն էր, որ մեր մնացած բոլոր զինվոր հերոսները վերադարձան իրենց տները։ Արդյոք սա Տիրոջ ողորմությունը չէր։ Ես կարծում եմ, Տիրոջ ողորմությամբ էր, որ մնացյալը ողջ առողջ, գուցե ոմանք էլ վիրավորում ստանալով, բայց վերադարձան իրենց ընտանիքները, իրենց երեխաներին, իրենց ծնողներին, իրենց ազգականներին, Տիրոջ ողորմությամբ են վերադարձել։ Կյանքում ամեն ինչ որ տեղի ունենում, վատ բան ենթադրենք, վատ բան, դա բնականաբար մեղքի արդյունք է։ Սա այլ հարց է, անշուշտ, մեր մեղքը մենք պիտի գիտակցենք, բայց նաև այս ամենի մեծ իմաստով չպիտի մոռանանք Տիրոջ մեծագույն ողորմության մասին։ Չէ՞ որ ամեն գիշերից հետո հաջորդում է Տիրոջ օրտնաբեր առավոտը։ Մեղքն արդեն իսկ գիտակից թե անգիտակից, կամա թե ակամա, մարդը գործում է իր մանկության ու տհասության շրջանում եւ ավելացնում է տարիքի առաջացմանը զուգահեռ եւ նորից ու նորից դիմում է ողորմացող ու գթացող, համբերող ու ներող Տիրոջը։ Տես իմ նվաստացումն ու տարապանքը եւ թողություն արային բոլոր մեղքերին։ Տես թշնամիներս որքան բազմացան եւ անիրավ ատելությամբ ինձ ատեցին։ Պահպանիր ինձ ու փրկիր ինձ եւ թող ամոթով չմնամ, որ հույսս դրի քեզ վրա։ իսկ տիրոջով փրկությունը մեկն է, որը քարոզում է Սուրբ Գիրքը, խոստովանություն, աղոթք ու ապաշխարություն, այլապես դրախտի դարպասները երազանք կմնան։ Հիվանդին յուղովոցել է, որը հետագայում գործադրեցին նաև առաքյալները, հայտնի էր դեռևս հին ուխտի ժամանակներում, և նրանք ելան ու քարոզում էին, որպեսզի մարդիկ ապաշխարեն, և բազում դևեր էին հանում, բազում հիվանդների օծում էին յուղով ու նրանց բժշկում։ Վերջին օծման կարգն այսպես է նկարագրում Մարկոս Ավետարանիչը, իսկ Հակոբոս առաքյալն այսպես է բացատրում խորհրդի իմաստը. Հիվանդ է ձեզնից մեկը, թող կանչի եկեղեցու երեցներին, և նրանք նրա վրա թող աղոթք անեն, թող յուղով օծեն նրան Տիրոջ անունով, և հավատով եղած աղոթքը կփրկի հիվանդին ու Տերը նրան ոտքի կկանգնեցնի, և եթե մեղք գործած լինի, այդ նրան պիտի ներվի։ Կարգ հիվանդած, այս խորհուրդը նախկինում անվանվել է վերջին օծում։ Վերջին օծում կամ կարգ հիվանդած արարողությունը սկզբնական շրջանում կատարվում էր առաքյալների պես, ինչպես առաքյալները սովորեցրին հիվանդներին այցելել եւ օծել նրանց յուղով, եւ հիվանդներին, երբ որ քրիստոնյաները այցելում էին, նրանց օծում էին յուղով եւ ձեռքը դնում էին, աղոթք էին կարդում, Քրիստոսի անունով բժշկում էին նրանց։ Այդ ավանդույթը շարունակվեց յուղով օծել եւ այդպես հետագայում մեր եկեղեցին մի կողմ դրեց այդ օծումը յուղով եւ պահեց միայն հիվանդաց կարգը, որ աղոթում ենք հիվանդների համար, հոգևորականները եւ եկեղեցում եւ նաեւ այցելում են տանը եւ հիվանդաց կարգ են կատարում։ Հիվանդաց կարգը մնաց որպես խորհուրդ, բայց յուղով օծելը դուրս եկավ եւ դա մնաց միայն հոգևորականների համար, որ մեռոնով օծում ենք վերջում։ Մարդիկ չգիտեն երբ, որտեղ, ինչպես պիտի հիվանդանան եւ մահանան։ Տանը ճամփորդելիս, հանկարծ թե երկարատև կամ կարճատև հիվանդությունից, որևէ արկածից թե թշնամու գնդակից, եւ որպեսզի հավատացյալներն առանց բացառության չզրկվեն վերջին օծումից, հայ առաքելական եկեղեցում այն միացված է առաջին օծումին, այսինքն դրոշմին։ Վերջին օծումը դրա համար տեղափոխվեց մկրտության հետ միասին, որպեսզի դրանից խուսափենք, որովհետև չգիտենք մարդը երբ կմահանա, դրա համար վերջին օծման այդ արարողությունը դրոշմի հետ խառնվեց։ Այսինքն դրոշմում էին միայն սիրտը, ճակատը եւ թիկունքը, իսկ մնացած զգայարանները վերջի օծման արարողությունն է, որ մտավ մկրտության հետ խառնվեց, եւ հիմա մկրտության ժամանակ այդ ամենը արվում է։ Մնում է արդեն հիվանդաց կարգը, որ մենք այցելում ենք հիվանդներին եւ ծանր եւ թեթեւ հիվանդներին, ովքեր գալիս են եկեղեցի եւ կատարում ենք բժշկության աղոթքներ։ Իհարկե աղոթքը անբաժանելի է, այդ նույն աղոթքը նաեւ որպես բժշկության աղոթք ձևափոխված կատարում է բժշկություն խնդրելու, բայց հիմնականում ամեն ինչը տանում է ապաշխարության, տանում է մեղքերի թողության, որովհետև հիվանդության հիմնական պատճառները հենց մեղքն է մարդու, բացառությամբ մի քանի հիվանդություն, որ ժառանգական փոխանցում է մարդկանց։ Եվ հիմնականում մենք մկրտության ժամանակ մեծ աղոթքները կատարում ենք, բայց կոնկրետ հիվանդության համար կա կարգ հիվանդացի մեջ կոնկրետ հիվանդության համար կատարվող աղոթք։ Բայց ապաշխարության աղոթքը, խոստովանության աղոթքը հիմնականում մկրտության ժամանակ է կատարում եւ մկրտությունը կատարում է միայն ճակատը օծելով։ Կարող ենք հաստատել, երբ որ ճակատն ենք օծում, սիրտը եւ թիկունքը եւ դրանով կարող ենք ավարտել մկրտությունը։ Բայց երբ որ զգայարաններն ենք օծում եւ օծելու ժամանակ խնդրում ենք Աստծուց, որպեսզի այդ ամենը ամբողջական լինի, մարմինը ամբողջական փրկության արժանանա, սա արդեն վերջի օծման կարգն է, որ կատարում ենք։ Մեկնիչ հայրերը փաստում են, որ մկրտությունը բազմախորհուրդ ծես է, առանց մկրտության հնարավոր չէ կատարել հայ առաքելական եկեղեցու մնացած խորհուրդները։ Մկրտությունը առաջինը ադամական մեղքից է մաքրում, որ մեր բնության մեջ է, մեզ հետ է ծնում եւ նոր մարդ ենք դառնում, որպես քրիստոնյա նոր ճանապարհով ընթանալու համար։ Բայց Քրիստոս ինքը դրա կարիքը չուներ իհարկե։ Ինքը մտավ Հորդանան գետ, որպեսզի այն բոլոր մեղքերը, որ գետի մեջ էին, որ մարդիկ ըստ Հովանես Մկրտչի մտնում էին գետը եւ թողում իրենց մեղքերը, նա մաքրեց այդ մեղքերը իր վրա վերցրեց այդ ամենը եւ նաեւ գետը մաքրեց ինքը, ջուրը մաքրեց, դարձրեց այն մեզ համար սրբվելու, մաքրվելու մի միջոց։ Սա է խորհուրդը, որ Քրիստոս լինելով անմեղ մտա, որպեսզի բոլորն կարողանան այդ ճանապարհով գնալ, բայց ինքը հակառակը արեց։ Ինքը մտա, որպեսզի ջուրը մաքրի եւ մարդկանց մեղքերը վերցնի։ Ասվում է, որ առանց մկրտության փրկություն չկա։ Մկրտության խորհուրդն այնքան կարևոր է, որ մկրտվեց ինքը, մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոս։ Պատահում են դեպքեր, երբ մարդը չի մկրտվում ոչ իր կամքով։ Հանգամանքներն են այդպես դասավորվում, կամ պատմաքաղաքական ու աշխարհակարգային իրադարձություններով պայմանավորված է մարդը զրկվում մկրտվելու իրավունքից, այսինքն գործում է անգիտակից, որն ակամա մեղք է։ Նման պարագայում մարդու հոգևոր կերպարն է ապահովագրում իր փրկությունը կամ դատապարտում գեհենի կրակին։ Մեր հայրերը հստակ ասում են, որ Աստծո գործերը անքննելի են։ Մենք Աստծո փոխարեն չենք կարող որոշել ով պիտի փրկվի, ով է մեղավոր։ Կարող է մարդ մկրտվել, բայց փրկության չարժանանալ։ Բայց կարող է մարդ իր գործերով ապացուցի իր քրիստոնյա լինելը, սակայն չհասցնի իր ճակատին ունենալ դրոշմը, Սուրբ Մեռոնը, եւ չեմ կարծում, որ Աստված պիտի նայի այդ դրոշմին։ Աստված պիտի նայի մարդու գործերին եւ հոգու արժանինքներին։ Եթե մարդը մկրտված չէ, թաղման կարգը չի կատարվում, այլ միայն հոգեհանգստյան կարգ։ Միայն հոգեհանգստյան կարգ ենք կատարում եւ թաղման կարգ կամ գերեզմանի օրհնություն չենք կարող կատարել, որովհետեւ մարդը մկրտված չի եւ սա մեր կանոնագիրքն է, այսպես թելադրում մեզ եւ այդպես մենք կատարում ենք։ Մկրտվածներին ամբողջական թաղման կարգ է կատարվում, իսկ չմկրտվածների համար միայն հոգեհանգիստ եւ գերեզմանը չի օրհնվում վերջում։ Մեր եկեղեցին վերջին ոցման բացառություն ունի, որը կատարվում է համաձայն Մայր Մաշտոցի։ Մեր փոքրիկ Մաշտոցի մեջ գրանցված չի սա, Մայր Մաշտոցի մեջ է, քահանայաթաղ է կոչվում, պատարակ է մատուցում։ Ամեն մի հոգին ավանդած քահանայի համար պատարակ է մատուցում, պատարակի ընթացքում պատարակը կանգնեցվում է եւ օծվում է քահանայի ճակատը եւ աջ ձեռքը, որից հետո ողջունի ժամանակ, պատարակի ժամանակ բոլոր հավատացյալները, հարազատները ողջուն են ստանում հենց այդ մահացած քահանայից։ Եվ այնուհետև շարունակում են պատարակը, պատարակի ավարտին տանում են դեպի հուղարկավորություն, տանում են եւ թաղման կարգը շարունակում է գերեզմանում, հատուկ կարգ է։ Մի քիչ տարբերվում է մեր սովորական մահկանացուների կարգից, մի քիչ տարբերվում է իր աղոթքներով, որովհետեւ ավելի երկարաշունչ աղոթքներ կան այնտեղ եւ հողը լցնելու կարգ կա հատուկ, որ 7 օրերի ընթացքում լցվում է այդ հողը։ Մկրտություն, դրոշմ, կարգ, հիվանդած կամ վերջին օծում տեսերը մարդու հոգևոր ծննդի նկարագիրն են ամբողջացնում, ինչպես նաև Տիրոջը որդեգրվելու, Տիրոջով ապրելու եւ Տիրոջ փրկական ծերագիրն իրականացնելու հույսեր են ներշնչում։ Երբ որ մարդ ծնվում է, ոչ մեկը չի հարցնում իրեն, ուզում ես ծնվես, թե չես ուզում։ Նույնն էլ հոգևոր ծնունդն է։ Երբ որ պիտի երեխային մկրտենք, առաջին հերթին պետք է մտածենք նրա հոգու փրկության համար։ Եվ ինչպես ծնողները սնում, մեծացնում են երեխային նյութական մարմինը, այնպես էլ պիտի սնեն հոգևոր մարմինը։ Ուստի մկրտությունը հենց այդ հոգևոր սնունդը տալու առաջին նախապայմանն է։ Պետք է մկրտել երեխային հենց ծնված առաջին օրերի 40-ի ժամանակ, 8 օրեկանում, ինչքան հնարավոր է շուտ մկրտել, որպեսզի Աստծո օրհնությունը լինի բալիկի վրա եւ նա մեծանա այդ շնորհքներով եւ օրհնությամբ։ Ինչպես հին ժամանակներում էլ տանում էին հենց առաջի օրերին ընծայում տաճարին, որպեսզի Աստված իր օրհնությունը բերի այդ զավակին, որպեսզի նա մեծանա Աստծո շնորհքների տակ։ Ուստի մեր ցանկությունն է, որ մեր հայ երեխաները հենց այդ շնորհքների տակ մեծանան եւ ծնողները չթողնեն վաղվան, որովհետև վաղը չգիտենք ինչ պիտի լինի։ Դրա համար օր առաջ պետք է մկրտել երեխային, պետք է այդ օրհնությունը խնդրել Աստծուց եւ վստահ լինելով, որ երեխան պիտի մեծանա այդ օրհնության տակ, բայց առանց ծնողների մկրտության պետք չի որ երեխան մկրտվի, որովհետև առաջինը ծնողը պիտի ինքը իր հոգու մասին մտածի, այնուհետև երեխայի հոգու։ Սարկավագությունը հայ առաքելական եկեղեցու նվիրապետության աստիճաններից 6-րդն է։ Սարկավագը եկեղեցու և Սուրբ Սեղանի գլխավոր սպասավորն ու ձեռնադրված պաշտոնյան է։ Նրա հիմնական պարտականություններն են խնկարկելը, պատարագին ավետարան կարդալը, ժողովրդին քարոզներով աղոթքի առաջնորդելը։ Սարկավագը իսկապես եկեղեցու կարևորագույն աստիճաններից մեկն է և սարկավագության համակարգը հիմնադրվել է անմիջապես առաքյալների կողմից։ Երբ համայնքը մեծացավ, քրիստոնյաների թիվը սկսեց ավելանալ, կարիք կար սարկավագների։ Նրանք անձինք էին, ովքեր որ համայնքի կողմից վկայված էին իբրև արժանի հետևորդներ Քրիստոսի, այդ իսկ պատճառով և ընտրվեցին։ Եվ նրանց ընտրության նպատակն էր, որպեսզի նրանք սպասավորեին հավատացյալներին։ Հավատացյալների մեջ խնդիրներ կային, խտրականության դրսևորումներ կային և ընտրվեցին 7 հոգի, որոնք պիտի սիրո ճաշը սպասարկեն։ Ընդհանրապես քրիստոնեությունը հիմնված է հաղորդության, Քրիստոսի մարմնի և արյան վրա, և առաջի դարում հաղորդությունը և սիրո ճաշը, սիրո ընթրիքը տեղի էր ունենում ընտանեկան միջավայրերում, որտեղ ընդհանրապես հաց էին ուտում, որի ժամանակ նաև հաց և գինի էին տալիս ներկայացյալ հավատացյալներին։ Եվ քանի որ կային այրիներ, որոնց այդ խտրականության դրսևորման պատճառով չէր հասնում ուտելիքը, ընտրվեցին այդ սարկավագները, որպեսզի որևէ խտրականության դրսևորում չլինի և բոլորին հասնի սիրո ճաշը և Քրիստոսի կենարար մարմինը և արյունը։ Այսպիսով մենք տեսնում ենք, որ սարկավագական համակարգը հիմնադրվել է հենց առաքյալների կողմից, ինչ պատճառով, որպեսզի մարդկանց մեջ լինի հավասարությունը և Քրիստոսի մարմինը և արյունը հավասարապես բաշխվի բոլորին։ Վաղ քրիստոնեական համայնքներում սարկավագը տնտեսական գործերը վարող ընտրովի անձ էր։ Պաշտոնական եկեղեցու կազմակերպումից և եպիսկոպոսության ստեղծումից հետո սարկավագը դարձել է եպիսկոպոսի օգնական, ապա աստիճանաբար մղվել է նվիրապետության ստորին աստիճան։ Սարկավագը հիշատակվում է առաքելական թղթերում, իսկ գործք առաքելոցում նկարագրվում է, թե ինչպես է տեղի ունենում սարկավագների ընտրությունը և ինչպես են առաքյալները նրանց պաշտոն հանձնում, որպեսզի Սուրբ Սեղանին սպասարկեն և հոգացու լինեն նպաստի բաշխմանը։ Նրանց պարտականությունն էր նպաստ հավաքելը և այն կարիքավորներին բաժանելը, աղքատներին այցելելը, հիվանդներին, այրիներին, որբերին, հալեցյալներին և նրանց կարիքները հոգալը։ 12 առաքյալները ասում են, մեզ պատշաճ չէ, որպեսզի մենք հիմա զբաղվենք սպասավորելով, որովհետև մենք պիտի վարդապետենք, այսինքն մենք պիտի քարոզենք Քրիստոսին։ Եվ նրանք Քրիստոսի մարմինը և արյունը բաշխելու, սիրո ճաշերը նախագահելու և քարոզելու, վարդապետելու առաքելությունների մի մասը, ի մասնավորի սպասավորելը, հանձնեցին սարկավագներին։ Քարոզելու և Քրիստոսի մասին վարդապետելու բուն առաքելությունը տրված էր առաքյալներին, որոնք 7 սարկավագներին ընտրելուց հետո, երբ նրանց տվեցին սպասավորելու առաքելությունը, բնականաբար չեն սահմանափակել սարկավագներին քարոզելու։ Եվ բնականաբար, երբ առաքյալները հանձնեցին սարկավագներին սպասավորելու առաքելությունը, նրանց չսահմանափակեցին։ Եվ մենք գիտենք, որ 7 սարկավագներից նույն Փիլիպոսը ևս քարոզել է քրիստոնեությունը, ինչի մասին վկայված է գործք առաքելոցում, և այն անձը, ում որ նա քարոզել է, գնացել և իր տարածաշրջանում դարձել է քրիստոնեության համար մեկ քարոզողներից մեկը։ Այսինքն մենք գիտենք, որ սարկավագների միջոցով ևս քրիստոնեությունը տարածվել է, և սարկավագները այն ժամանակ ևս քարոզել են և ներկայումս ևս քարոզում են։ Այնուամենայնիվ, իբրև սարկավագ ևս ես իմ համար մեկ առաքելությունը համարում եմ սպասավորելը։ Սպասավորելը Սուրբ Սեղանին և բնականաբար սպասավորելը մարդկանց, լինի դա ծիսական արարողությունների ժամանակ, թե առհասարակ որևէ այլ կերպ։ Նոր Կտակարանից մեզ հայտնի առաջին 7 սարկավագներից մեկն առաջին դարի քրիստոնյա, հելլենական հրեա Անդրանիկ վկա Սուրբ Ստեփանոսն է, որի արյունը թափվել է Հիսուս Քրիստոսին Աստծո որդի վկայելիս։ Նախնական եկեղեցին Պետրոս առաքյալի առաջնորդությամբ Ստեփանոսին կարգեց եկեղեցու սեղանի սպասավոր՝ սարկավագ։ Սուրբ Հոգու զորությամբ Ստեփանոսը քարոզել է Հիսուս Քրիստոսին, ինչի պատճառով դրսից եկած հրեաների դրդմամբ արժանացել է Երուսաղեմի հրեա ժողովրդի, քահանաների ու օրենսգետների զայրույթին և հանձնվել բարձրագույն ատյանին։ Ստեփանոս նախավկային քարկոծելով սպանել են Երուսաղեմի շրջակայքում, երբ նա բացականչել է. Ահա տեսնում եմ երկինքը բացված և մարդու որդուն, որ կանգնած է Աստծո աջ կողմը։ Ստեփանոս նախավկան կնքել է մահկանացուն Աստծուց թողություն խնդրելով իրեն քարկոծողների համար։ 7 սարկավակներն էլ, որոնք ընտրվեցին, ինչպես ասացի, նրանց համար մեկ պարտականությունը սպասավորելն էր և սարկավակ բառը ինքը թարգմանաբար նշանակում է սպասավոր։ Նրանց համար մեկ պարտականությունը սպասավորելն էր հավատացյալներին, բայց բնականաբար 7-ը չեն սահմանափակվել միայն այդ բարձր առաքելությամբ, այլ նաև քարոզել են Քրիստոսին, այդ մասին վկայված է Սուրբ Գրքում, Գործք առաքելոցում, և նրանցից մեկը Ստեփանոս նախասարկավակը, որը կոչվում է նաև նախավկա, քարոզում է Քրիստոսին ծմահ, այսինքն նա հանուն Քրիստոսի, վկայելով Քրիստոսին, առաջինն է լինում քրիստոնեական շրջանակներում, որ քարկոծվում և սպանվում է, և այսպիսով առաջին սարկավակներից մեկի արյունը դարձավ առաջին արյունը, որ թափվեց հանուն Քրիստոսի, Քրիստոսին քարոզելու և Քրիստոսի մասին վկայելու ժամանակ։ Սարկավագի պաշտոնը ժամանակի ընթացքում սահմանափակվել է եկեղեցու մեջ։ Մաշտոց Ծիսամատյանում սարկավագի ձեռնադրության համար գոյություն ունի հատուկ արարողություն, որը կատարվում է Սուրբ Պատարագի արարողությանը զուգընթաց՝ բեմի վրա։ Մինչև ձեռնադրությունը սարկավագը պետք է կրթություն ստանա։ Յուրաքանչյուր հոգևորականի, որին դուք տեսնում եք, որը որ գրում է «Սքեմ», նա պարտադիր կերպով պետք է ավարտած լինի ճեմարանը, այսինքն նա պետք է ունենա համապատասխան կրթություն, համապատասխան գիտելիքների բազա և մեծավ մասամբ ի շնորհիվ ներկայիս կաթողիկոսի նորին Սուրբ Օծություն Տեր Գարեգին II-ի, այսօր կարծում եմ որևէ անկիրթ համապատասխան կրթությունը ամբողջությամբ չստացած անձ չի կարող ավարտել ճեմարանը և հետևաբար չի կարող ներկայանալ իբրև հայ եկեղեցու հոգևորական։ Ներկայումս սարկավական ձեռնադրությունը կատարվում է ճեմարանի 5-րդ լսանում, երբ արդեն 4 տարիներ համապատասխան կրթությունն ուսանողը ստացել է և հանձնել է համապատասխան քննություններ, որոնք ի դեպ շատ բարդ են, և միայն դրանից հետո նա կարողանում է դառնալ սարկավակ։ Այսինքն որևէ սարկավակ, որևէ հոգևորական, որին դուք տեսնում եք, նրա համար մեկ հատկություններից է համապատասխան կրթություն ստացած լինելը։ Սարկավակական ձեռնադրությունից հետո և ճեմարանը ավարտելուց հետո բոլոր սարկավակները սպասավորում են մայրաթոռում կամ թեմերում, եկեղեցիներում։ Սարկավագին սխալմամբ հաճախ դիմում են «Տեր Հայր»։ Իր ծառայության մեջ բացի Սուրբ Սեղանը սպասավորելու պարտականությունից, սարկավագը մեծ դերակատարություն ունի քահանայի ու հավատացյալ հոտի միջև։ Հիրավի սարկավակը կարևոր է եկեղեցու հանդաստանում և սարկավակի գործունեությունը կարծում եմ հույժ անհրաժեշտ է։ Միևնույն ժամանակ շատ ցավալի է, երբ եկեղեցում կլինի կամ դրսում որևէ տեղ մարդիկ մոտենում են մեզ և դիմում հետևյալ կերպ՝ «Տեր Հայր ջան» կամ նմանատիպ այլ ձևերով։ Ցավալի է, որ մենք դեռ չենք կարողացել մատակարարել մարդկանց այն գաղափարը, որ սարկավակը և քահանան տարբեր են իրարից և բնականաբար ունեն տարբեր պարտականություններ։ Քահանան իբրև օծյալ հոգևորական արդեն իսկ ունի մեծ առավելություն այն առումով, որ նա կարող է Աստծո շնորհներով կատարել ծիսակատարությունները, այսինքն բուն պատարագը, բուն մկրտությունը և այլ մնացած ծեսերը, այսինքն նա հանդիսանում է խորհրդակատար։ Մինչդեռ սարկավակը խորհրդակատար չի հանդիսանում, նա հանդիսանում է իբրև խորհրդակատարի օգնական, ով շատ հաճախ մարդկանց բերում է դեպի այդ խորհրդակատարը, զրուցում է նրանց հետ, բացատրում, օգնում և անհրաժեշտության պարագային միշտ կապի մեջ լինում։ Ես կարծում եմ, որ շատ կարևոր է, որպեսզի մարդիկ իմանան տարբերությունը քահանայի և սարկավակի միջև և յուրաքանչյուրին, թե քահանային, թե սարկավակին դիմեն արդեն ըստ համապատասխան անհրաժեշտության։ Ցանկության դեպքում, իհարկե, սարկավակը կարող է ստանալ քահանայական օծում և քահանայել հայ առաքելական եկեղեցում։